Երբ հրապարակենք սահմանադրության տեքստը։ Նոր սահմանադրության տեքստը որոշել ենք չհրապարակել, չենք հրապարակել, կորոշենք հրապարակել, կհրապարակենք, ասել է արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում արդարադատության նախարարն ասել է, որ սպասում են որոշ գործընկերների կարծիքներին, որոնք չեն հասցրել դիտարկումներն իրականացնել եւ ներկայացնել իրենց։ Մոտ 2 շաբաթ պետք կգա, որ դրանք ամբողջացնեն, եւս մեկ քննարկում կունենան, ապա կորոշեն, պատրաստ են արդյոք հրապարակել, թե ոչ։ Սա միայնյա որոշում չէ, այսպես է որակել ամբողջը Սրբուհի Գալյանը։ Երեկ քննարկել ենք սահմանադրության տեքստը հրապարակելու հետ կապված հարցը, եւ կարծում եմ, որ առաջիկայում ամբողջացնելուց հետո, ինչու եմ այսպես ասում, որովհետեւ սպասում ենք մեր որոշ գործընկերների կողմից ուղարկվելիք կարծիքներին, մեզ 1 կամ 2 շաբաթ պետք կգա, որպեսզի այդ կարծիքները հավաքենք, ամբողջացնենք, եւս 1 կամ 2 քննարկում կունենանք եւ կորոշենք, պատրաստ ենք հրապարակել, թե ոչ։ 2025 թվականին այս նույն նախարարն ասել էր, թե սահմանադրության նախագծի տեքստը պետք է պատրաստ լինի մինչև նոր ընտրությունները, իսկ 2026-ի մարտին արդեն ասել էր, որ մինչև ազգային ժողովի ընտրություններ կհրապարակեն նոր տեքստը։